Բարձրացած իրավունք TV տահավարում հյուրընկալել ենք ռազմինֆո մասնագիտացված կայքի համակարգող Կարեն Վարդանեսյանի, շնորհակալություն պարոն Վարդանեսյան հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Նախ հանդրադառնանք այս օրերին, հա, ազգային ժողովում տեղի ունեցող իրադարձություններին։ Ըստ էության մենք ունեցանք բանագնաց հայ-թուրքական հարաբերությունների, այսպես ասած, ով պետք է վարեր այս ամենը, եւ հիմա կախիստ քննադատություն, հա, ի վերջո ինչ էր բանակցում, ինչ էր անում, եւ ընդհանրապես այս խաղաղության դարաշրջանի ֆոնին ինչ է կատարվում, կուզեի ձեր կարծիքը։ Որ խաղաղության դարաշրջանի ֆոնին կներկելի, որ մի քիչ հեգնական եմ հարցնում, խաղաղության դարաշրջան չկա եւ չի սպասվում ոչ միայն մեր մոտ, այլեւ ռեգիոնալ առումով, եւ վախենամ նաեւ ավելի գլոբալ մակարդակով ես չեմ տեսնում նախադրյալներ, այսպես ասած, խաղաղության դարաշրջանի համար։ Այսօր ամբողջ աշխարհը բավականին լուրջ ցնցումների շեմին է, կհաջողվի դրանցից խուսափել, թե ոչ, բնականաբար դա Հայաստանից կախված չէ, առավել ևս ինձնից կամ ձեզնից կախված չէ, բայց հարցը հետևյալն է, ինչքանով է Հայաստանը պատրաստ այդ ցնցումներին, ինչքանով կարող է, այսպես ասած, մինիմալ նվազագույն կորուստներով դուրս գալ։ Ես նման նախադրյալներ չեմ տեսնում, ըստ այդմ ընդհանրապես այդ խաղաղության դարաշրջան արտահայտությունը միայն հեգնական կարող եմ ընկալել, ու ինձ թվում է հենց այդ իմաստով էլ եք, հա, սարկազմով էր ասված։ Ինչքան էլ այսօր Հայաստանի իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը խոստանան մեզ խաղաղության դարաշրջան, ինձ թվում է իրենք էլ են շատ լավ գիտակցում, որ որևէ խաղաղություն այս պահին անհնարին է, եթե դու չունես ուժեղ պետություն, եթե դու չունես հզոր բանակ։ Այս պահին Հայաստանը չունի ուժեղ պետություն և չունի հզոր բանակ։ Պարոն Վարդանեսյան, ամեն դեպքում 3 ըստեյության ամբողջ բովանդակությունն այն էր, որ Ռուբեն Ռուբինյանն ասաց, որ ինչ կուզենք են էլ կանենք, ինչ կուզենք են էլ կբանակցենք, այսպես ասած, այս համատեքստում էր, հա, ինչ սպասել դրանից, եթե ըստեյության ըստ կոնե պաշտոնական տվյալների նախապայմաններ չեն լինելու։ Ես նախ խիստ կասկածում եմ ներկայիս իշխանությունների ունակություններին, կարողություններին Թուրքիայի հետ բանակցելու, նույնիսկ Ադրբեջանի հետ չեն կարողանում բանակցել, Թուրքիայի պես հզոր խաղացողի հետ ինչպես են բանակցելու, ես չեմ պատկերացնում։ Նույնիսկ նախկինում, օրինակ, մինչև, հա, 20 թվականի պատերազմը, նույնիսկ երբ որ արտաքնապես կարծես, թե, հա, գոնե բանակը կար, ազատագրված տարածքը կար իր ռազմավարական նշանակությամբ, այսինքն մեր դիրքերը շատ ավելի ուժեղին օբյեկտիվորեն, նույնիսկ այդ իրավիճակում Նիկոլ Փաշինյանը չէր կարող բանակցել, առավել ևս Ռուբեն Ռուբինյանը, չեն կարող իրենք Հայաստանի համար որևէ շահավետ պայմաններ որևէ քննարկման մեջ ձեռք բերել, բացառվում է դա։ Եթե մարդիկ փչացրեցին հարաբերությունները նույնիսկ իրենց գլխավոր ռազմավարական դաշնակցի հետ, Ռուսաստանի հետ, ընդրում փչացրեցին լրիվ, այդպես ռուսների ասած, նարովնը մեսցի, հա, ասենք որևէ կարիք չկար Յուրի Խաչատուրովին այդ ձերբակալելու գործընթացը սկսելու, քրեական գործ հարուցելու որևէ կարիք չկար եւ այլն։ Եվ այդ ամեն ինչը շատ ավելի կանոնավոր, շատ ավելի այսպես նորմալ ու նրբանկատ ձևով կարելի էր անել, ընդ որում, ինչպես տեսանք, որևէ մեղքել չկարողացան հաստատել, հա։ Այսինքն, այս մարդիկ, որոնք չեղած տեղը փչացրեցին հարաբերությունները Ռուսաստանի հետ, որոնք կոնֆլիկտ հրահրեցին, ես չեմ ասում լավ հարաբերություններ էին նույն Բելարուսի հետ, շատ լավ, բայց ինչ-որ քիչ թե շատ նորմալ կար, ավարտվեց նրանով, ինչ այսօր լրիվ մոռացել է, բայց ըստ էության հրապարակայնորեն հայհոյեց Լուկաշենկոն, Հայաստանի ղեկավարը, իսկ Հայաստանի ղեկավարը հետո գնաց իր կողքը նստեց ու այն բան պարզաբանում պահանջող հայացքներ էր նետում, հա, իր վրա։ Մի խոսքով, այդ կապիկությունների հեղինակներից մենք կարող ենք սպասել
որևէ արդյունավետ բանակցում Թուրքիայի պես հզոր ակնհայտորեն Հայաստանի հանդեպ ճշնամաբար տրամադրված պետության հետ ինչ-որ հարաբերություն այս մարդկանց կարող է որևէ դրական արդյունքի բերի Հայաստանի համար։ Ամեն դեպքում մի հարցում գոնե այս իշխանությունը շատ արդյունավետ գործեց, նկատի ունեմ ՀԱՊԿ-ի, հա, վերաբերյալ Ղազախստան, այսպես ասած, զորք տեղակայելուն, առաջարձականքման հարցում, ինչ փոխվեց այս իրավիճակում, սա մեղքերի թողություն էր ՀԱՊԿ-ի նկատմամբ նախորդ շրջանում արված ոտնձգությունների, թե ինչպես սա հասկանալ և նաև ընդդիմության պահվածքն էլ, հա, մի տեսակ դիսոնանսի մեջ էինք և ստացվեց, որ ինչ-որ հակառուսական հիստերիա առաջացավ նաև որոշ ընդդիմադիր շրջանակներում։ Ես ճիշտն ասած, չգիտեմ ինչի վրա է հիմնված այդ Հայաստանի իշխանությունների արդյունավետ գործելու թեզը, որովհետև այդտեղ իրենք գործելու որևէ բան չունեին, ընդամենը դակողի, դակիչի դերում էին, հա՞, այն հին սովետական ավտոբուսներում դակիչներ կային, տալոնը մտցնում էիր, այդ ուղևորը, հա, վճարի համար սխմում էիր, դակում էիր։ Հիմա այդ սարքի կարքի որոշումներ են կայացրել, այսպես ասած։ Դա ամեն ինչը ստանդարտ բանարացա, ամեն ինչ գրանցած է, ինչ պետք է արվի, ընդամենը այդ թղթից չեն շեղվել, հա։ Եթե հնարավորություն ունենային շեղվելու, կշեղվեին։ Հիշացնեմ, հա, որ Ռուբեն Ռուբինյանը երկու անգամ իբր թե սխալմամբ այլ կոճակ էր սեղմել, հա, ԵԽԽՎ-ի քվեարկության ժամանակ, հիշում եք այդ պատմությունը։ Այսինքն այս մարդիկ իրենք ինչ որևէ բան չեն որոշել, Ռուսաստանը ասել է դակեք, դակել են, դա է, հա, Ղազախստանի իրադարձությունները ու ՀԱՊԿ-ի մասնակցությունը դրանցի դեպ շատ հետաքրքիր են հենց նաև Հայաստանի համար, բայց Հայաստանի իշխանությունների դերը այստեղ զուտ ստատիստի դերեր էլի, այսպես տղաջան գնա ջուր բեր, մոտավորապես այդ կարգի։ Իսկ այդ ջուրը ինչու չկարողացան բերել իրենք իրենց համար, հա, մենք 44-օրյա պատերազմի ժամանակ այդպես էլ ՀԱՊԿ-ից ցանկալի, այսպես ասած, արդյունքի չհասան։ Նախ անկեղծ ասած, ես հիմա լուրջ կասկածներ ունեմ, թե եթե ամբողջ հայ ժողովուրդը այդ պատերազմում ճշնամին Ադրբեջաններ ու Թուրքիան, արդյոք Նիկոլ Փաշինյանի ճշնամին Ադրբեջաններ ու Թուրքիան, որովհետև ես ինչքանով հիշում եմ, պատերազմի ժամանակ նույն քարոշչական ամբողջ կարողությունները, իմքանությունների ռեսուրսները ուղղված էին ընդդիմությանը խփելու, ընդդիմությանը մեղադրելու, ինչ որ կեղծ մեղադրանքներ ներկայացնելու և ժողովրդին խաբելուն, հիմա ով էր ստեղ ճշնամին։ Արդյոք դիմել են ՀԱՊԿ-ին ըստ կարգի։ Եթե հիշում ենք, երբ ներխուժեցին Գեղարքունիք և Սյունիք, ադրբեջանցիները արդեն 2021 թվականի մայիսին, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը դիմեց երկրորդ կետով, այլ ոչ թե չորրորդ կետով։ Փոխարենը, այսինքն, տեսեք, Տոկայևը ինչպես դիմեց, Տոկայևը սկզբից ամեն ինչ պայմանավորվեց, խոսեց թե Լուկաշենկոյի հետ, թե բնականաբար Պուտինի հետ, նոր միայն դրանից հետո հայտարարեց ՀԱՊԿ-ին դիմելու մասին։ Հայաստանը դեռ չդիմաց, ինչ-որ հայտարարություններ էր անում, իսկ հետո իշխանամերձ ամբողջ այդ քարոշչական ոհմակ, ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, այդ խումբը սկսում էր Ռուսաստանին քննադատել, թե ռուսները մեզ օգնության չեն գալի եւ այլն եւ այլն, հա, ես չեմ ասում, որ Ռուսաստանը իդեալական դաշնակից է, բայց առավել եւս այդ դեպքում պետք է շատ ուշադիր աշխատել, եթե դու նպատակ ունես քո այդ դաշնակցից աջակցություն ստանալ, այլ ոչ թե այդ դաշնակցին վարկաբեկել։ Ըստ էության, ինչ արվել է առ այսօր, ուղված է եղել հենց վարկաբեկման։ Հիշացնեմ նաև պետական հիմնարկում աշխատող մարդիկ, ինչպես էին օրինակ անձամբ ինձ մեղադրում, թե չգիտեմ ինչ-որ ՀԱՊԿ-ին է պաշտպանում, այսինքն Նիկոլ Փաշինյանը լինելով ՀԱՊԿ անդամ երկրի ղեկավար, պաստորեն մեղադրում է, որ ինչ-որ մեկը Հայաստանում իբր թե իրականում չեմ էլ պաշտպանել, դա սուտ է, ընդհանրապես ուղղակի օբյեկտիվորեն իրավիճակի վերլուծել, բայց ասենք ինչ անշակում ՀԱՊԿ-ին պաշտպանելու համար մեղադրել։
Կամ այն բոլոր մարդիկ, որոնք առ այսօր էլ Նիկոլ Փաշինյանին աջակցում են տեղեկատվական դաշտում, այդ մարդիկ, չգիտեմ, կպած քարոշչություն էին վարում, այդ ինչ-որ գախտնի, հա, ձևերով, ֆեյքերով եւ այլն, նույն Հայաստանում ռուսական ռազմաբազայի դեմ։ Ինչու ընդամենը թակվում հենց ազգային ժողովում, հա, իրենց պատգամավորներն էին ասում, թե ԵԽԽՎ-ի հապկից դուրս գալու։ ԵԽԽՎ-ի հետ քվեարկությունն էլ եկեք հիշենք, հա, որը դեռ 10-ը, որ թվականն է 19-ը կարծեմ, հա։ Մի խոսքով, ինչ ենք Ռուսաստանի ակնհայտորեն Ռուսաստանի դեմ քվեարկություններ դա։ Մի խոսքով եկեք տարբերենք, հա, երբ որ դու ձևացնում ես, թե դիմել ես հապկին, երբ որ դու ձևացնում ես, թե դաշնակից ես, իսկ իրականում ամեն կերպ ու շատ հաճախ անթակույց հարվածում ես այդ կառույցին, բնական է, չէ՞, որ քո դիմումները այնպիսի առաջնություն չեն ստանա, ինչպես օրինակ Ղազախստանի դեպքում, սա մեկ։ Երկրորդը, եթե նույնիսկ այդ իրավիճակում դու էլի չես դիմում այն կետով, որով պետք է դիմես, այլ հայտարարում ես, որ դիմել ես, հետո չգիտեմ օրերով այդ դիմումդ կամ հասնումա տեղ կամ չի հասնում, հետո ինչպես ես ակնկալում ինչ-որ ադեկվատ արձագանք։ Եվ ամենակարևորը, երբ որ թշնամին ներխուժում է քո տարածք ու դու չես դիմադրում ու հպարտությամբ ասում ես, որ չես կրակելու, չես դիմադրելու, միայն բանակցելու ես, այդ իրավիճակում ինչի պետք է այլ երկրները ռիսկի գնան ու խառնվեն այդ կոնֆլիկտին։ Հա, եկեք անկեղծ լինենք, քեզ ապրիլի 30-ից զգուշացնում եմ, որ թշնամու ակտիվություն կա այդտեղ, առնվազն ապրիլի 30-ից, շատ հնարավոր է, որ բանակային հետախուզությունը ավելի վաղ է զգուշացրել, դու այդտեղ որևէ ուժեղացում չես անում այդ սև լճի հատվածում, 12 օրից 12 օր հետո գալիս գրավում են ու ասում ես՝ «Վայ, գրավեցին»։ Հա, դրանից հետո որ երկիրը կգա քեզ օգնության, որ ինչ գա օգնության։ Որ դու էլ իրենց ինչ որ հետո հայտարարես, որ չգիտեմ օկուպանտ են կամ ինչ են։ Եկեք այնուամենայնիվ հասկանանք, ես ընդհանրապես քաղաքականության մեջ, քաղաքականությունը էմոցիոնալ չեմ անցալում, ես հասկանում եմ, բոլորը ունեն իրենց շահեր, բոլորը բոլորին խափում են, բոլորը փորձում են բոլորի վրա, բոլորից ավելի շատ կորզել, քան զիջել եւ այլն, այդ ամեն ինչը հասկանալի է, ընկալելի է, բայց երբ որ դու բոլոր հնարավոր ընտրություններում ընտրում ես միշտ ամենաանհաջող տարբերակը, կներեք, ես չեմ հավատում, որ սա ուղղակի ապիկարություն է։ Ապիկար մարդը չէր կարող իշխանությունը պահել այն պայմաններում, որում պահեց 2020 թվականի նոյեմբերին։ Ինչ կատարվեց վերջին միջադեպի ժամանակ, հա, որտեղ մենք ունեցանք 3 զոհ, 3 վիրավոր, առնվազն պաշտոնապես այդպես է հայտարարվում, սակայն չհասկացանք, իրարժում ենք այդտեղից, այսպես ասած, լավով դուրս եկանք, թե վատով։ Ադրբեջանցիները ունեցան 1 կորուստ, համենայն դեպս 1 կորուստ է հայտնի, խնդիրը հետևյալն է, նոյեմբերի 11-ից սկսած նախանցյալ տարվա 2020 թվականի, այնի ընդհանրապես ամբողջ պատերազմի ընթացքում, բայց եւ պատերազմից հետո որևէ միջադեպի մասին հստակ ինֆորմացիա ժողովրդին չի տրվում, թաքցվում է։ Խծաբերդի դեպքերը մինչև հիմա որևէ հստակ պատկեր չկա, ինչա կատարվել, բայց արդյունքում ունեցել ենք 62 գերի, նույն Սև լճի Գեղարքունիքում միջադեպեր, կրակոցներ եւ այլն եւ այլն, ինֆորմացիա կա, հայտնի է, ոչ չկա։ Այն, որ ադրբեջանցիները պատերազմից շաբաթներ անց այդ ռազմական գործողությունները դադարել ու շաբաթներ անց իրենց տարածքում հայ զինվորների էին գտնում ու սպանում ողջ, դրա մասին համարյա ինֆորմացիա չկա, մի միջադեպ է եղել, բայց առնվազն 2 այդպիսի միջադեպ է եղել, այդ մասին ինֆորմացիան ընդհանրապես կոչվել է, թաքցրել են, հա, նոյեմբերի վերջին էլ է նման դեպք եղել ու մարդիկ, ծնողները ճարահատյալ ասում էին երեխեն զանգելա, բան ասում էին, չէ, ոնց կարող է զանգացել, այնտեղ արդեն ոչ մարդ չկա, հետո պարզվում է, որ կային, ոմանք կարողացել են դուրս գալ, ոմանք չեն կարողացել, այսինքն իշխանությունը ընդհանրապես մատը մատին չի խփել։ Նույն Խծաբերդի դեպքերը, դա ըստ պայմանավորվածության տարածքեր, որտեղ պետք է լինեին հայ զինվորները, ինչի
այդ մարդկանց դիմադրելու հրաման չի տրվել, ինչի օգնության չեն հասել, հա 62 գերի առնվազն տասնյակից ավելի զո, հա եթե ճիշտ եմ հիշում, հստակ ոչ մի թիվ չկա, ընդհանրապես լղոզում են նույնիսկ նոյեմբերի 16-ի միջադեպերը արդեն 21 թվականի սյունիքում ինչ եղավ, մենք հստակ պատկեր ունենք, վերջ այդ դիրքերը հանձնեցին, չհանձնեցին, միայն փաստացի 3 են պաշտոնապես հաստատել, այն էլ լրագրողական հարցմանի պատասխան, որ առնվազն 32 գերի է եղել, որից 26-ը վերադարձրել են, 6-ը դեռ գերության մեջ են։ Այս քաոսի մեջ հնարավոր է հասկանալ ինչ է կատարվում, ոչ։ Այսօր ըստ էության ես անդադար դա կրկնում եմ արդեն գրեթե 1 տարի է։ Արցախի ինֆորմացիոն բլոկադայի մեջ է։ Սյունիքը, սահման, ընդհանրապես սահմանամերձ ամբողջ գոտին ինչա կատարվում, ինֆորմացիոն բլոկադայի մեջ է։ Ընդհանրապես իշխանությունները հանրության հետ, լրատվամիջոցների հետ հարաբերությունները գրեթե կզել են։ Միայն քարոշչություն է։ Դուք հիմա կհիշեք խոսնակների անունները պետական կառույցների, ՊՆ-ի խոսնակով է։ Ունենք հստակ պատասխան։ Այս պահին չունենք, կարծես թե գոնե։ Կարծես ունենք, չունենք, ինչ որ ասեկոսներ կային, թե վարչապետին արդեն խոսնակն է, չգիտենք, հա, ոչ մի բան, ոնց կարող է պատերազմից ընդամենը մի տարի անցել, տարուց մի քիչ ավել, հա, անընդհատ ռազմական գործողություններ, մենք չգիտենք ՊՆ-ի խոսնակով, դա նորմալ երևույթ է ընդհանրապես։ Եվ կամ ներերություն, իսկ ինչ գիտենք մենք, չգիտեմ, մյուս կառույցների խոսնակների մասին, հա, առողջապահության նախարարության խոսնակը, ով է։ Սա դեռ հարցի մյուս կողմն է, բայց ազգային ժողովում նույն ունենք պաշտպանության ու անվտանգության հանձնաժողով, որը լրիվ հստակության անգործության է մատնված, որը արգելում է ընդդիմադիր պատգամավորներին այցելել դիրքեր, թեկուս ինչ որ տեսնել ինչա կատարվում, հա, արգելում են, ըստ էության չեն թողում, ՊՆ-ն չի թողում, այդ հանձնաժողովն է ձեն չի անում, բայց իրենք առանձին ինչ որ նախորոք ընտրած տեղեր, որ կարող են բերեն, ցուցադրեն, ասեն, տեսեք ինչ լավ է սարքած, հա, իրենք ինչ որ տեղեր գնում են, բայց ընդդիմադիր պատգամավորներին չեն թողում գնալ, իսկ դա ըստ էության պատգամավորների պարտականությունն է, նաև լինել տեղում, զննել, քննել, հասկանալ ինչ խնդիրներ կան անվտանգության։ Դա չի արվում։ Այս իրավիճակում ինչպես են քննելու, թե ինչ կատարվեց պատերազմի ժամանակ, հա, նույն հանձնաժողովում, երբ անգամ մի հանձնաժողովի տեղակալ։ Այդ հանձնաժողովը վերջը ստեղծվեց։ Ի չստեղծվեց, քանի որ օրակարգում դեռ այսպես ասած տեղակալի հարց է։ Չէ, ես նկատի ունեմ պատերազմի քննության։ Նույն հանձնաժողովում պիտի ստեղծվի ստեղծյալ։ Դե, ասենք, այսպես ձգձգվելու է անվերջ այս թեմաները, կամ ենթադրենք ապրիլյանի այդ հանձնաժողովի, ապրիլյան մարտական գործողությունների, որի հանձնաժողովը արեցին, այդպես էլ արդյունքները չիմացանք, հետո դա ի՞նչ է, հա, կամ չգիտեմ, նույն եթե հիշում եք պատերազմի ժամանակ, իսկ պատերազմից հետո էլ ավելի բարձրաձայն խոսում է ինչ որ բազմաթիվ դավաճանությունների մասին, երբ Սպուտնիկ Արմենիան հարցում ուղարկեց, քանի գործ է հարուցվել դավաճանության հոդվածով, ընդամենը 1 գործ է հարուցված, բա ու ի՞նչ եղան այդ դավաճանները, որի մասին տենց խրոխտ ճամարտակում էին իշխանությունների բաները, հա, ու՞ր է, ու՞ր են այդ դավաճանները։ Հիմա բավական խրոխտ Ալիևն է հոխորտում եւ դրան արձագանք պաշտոնապես գոնե բարձրաստիճան Պաշտոնյանի կողմից այդպես էլ չկա։ Ինչ կասեք այս մասին, ինչ խնդիր է փորձում լուծել Ալիևը եւ ինչու չկա արձագանք գոնե սրանց եւ այս ֆոնին խոսել խաղաղության մասին, ինչպես հասկանում եք։ Ալիևը իհարկե շարունակում է մնալ էйֆորիայի մեջ, այսպես ասեմ, հա, Ալիևը որպես գործիչ քաղաքական առավել եւս միջազգային մակարդակով մի երևելի բան չի, հա, ըստ էության Հայաստանի թե երկրորդ նախագահ, թե երրորդ նախագահ Ալիևի հետ բավականին, այսպես ասած, այտենց դոմինանտ դիրքերից էին խոսում շատ հարցերում։
Ու նաև կար միջազգային հանրության աջակցությունը, գոնե համանախագահների մակարդակով Արցախի հարցում, այսինքն Ալիևը, Իլհամ Ալիևը միշտ էլ ճնշված է եղել։ Առավել ևս 2016-ի այդ ապրիլյան իրարկածախնդրությունից հետո վերջապես իր, այսպես ասած, բախտը բացվել է, հնարավորությունների պատուհան է բացվել իդեմս Նիկոլ Փաշինյանի ու հիմա վայելում է այդ իր հաղթական, արդեն իրեն պաշտոնապես դիմելաձևը ինչ-որ զավթիչ, ազատագրիչ բան, հա, տենց հաղթանակած պաբեդանոսնի, հա, այդպիսի բանում են իրեն դիմում, տենց հանրային դաշտում, բնականա ինքը վայելում է այդ պահը։ Մի հարցում Բարդուհիները չի հաղթահարել Ալիևը, կրկին խոսել էր նախկին նախագահներից և ըստ էության ասել, որ դեռ վտանգ կա, հա, ռևանշի։ Այսպես ասեմ, Ալիևը, ընդհանրապես ադրբեջանցիները շատ լավ տեղյակ են մեր ներքին, այսպես ասած, դիսկուրսներից, գոյակապ տեղյակ են, նախ որովհետև ներկայիս ընդդիմությունը դեռ երբ ներկայիս ներողություն ներկայիս իշխանությունները երբ դեռ ընդդիմություն էին ըստ էության շատ ասենց ասեմ պասերով խաղում էին Ադրբեջանի հետ, հա, այսինքն Ալիևը մի բան էր ասում, օրինակ նույն բանակին էին հարվածում, նույն բանակցային գործընթացից էին այստեղ ներսից խփում, հա, հիմա էլ երբ իրենք իշխանություն են, էլի շատ հավեսով այդ պասերը վերցնում են, տալիս են Ադրբեջանին այդ հնարավորությունները որպես իշխանություն, հա, մի օրինակ բերեմ, երբ Ադրբեջանը փակեց ըստ էության, երբ Հայաստանը հանձնեց Սյունիքի անվտանգությունը ապահովող բարձունքները, հանձնեց ըստ Նիկոլ Փաշինյանի բանավոր ըմբռնմամբ, դա իր բառացի արտահայտությունն է, այսինքն ըստ էության բանավոր ցուցումով Իլհամ Ալիևի հանձնեց այդ տարածքը, ադրբեջանցիները եկան կտրեցին ճանապարհը, ամենակարևոր միջպետական մեր ճանապարհների երկու ճանապարհներից մեկը, հա, Իրանի հետ ճանապարհը։ Ինչ հայտարարեց Հայաստանի իշխանությունը, նախ ԱԱՀ-ն հայտարարեց, որ այդպես ավելի անվտանգ է, զառանց, հա, ի՞նչն էր անվտանգ այդտեղ։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դա իրանցն է։ Այն դեպքում, երբ Ադրբեջանը նույն, ասենք, Սև լճի մոտ ներխուժելով մեր տարածք, հայտարարեց, որ դա վիճելի տարածքներ է։ Այսինքն ոնց է ստացվում, Հայաստանի Հանրապետության սահմանազատում չկա, Հայաստանի Հանրապետության տարածքը վիճելի է, իսկ Ադրբեջանի հավակնությունները ՀՀ-ի տարածքի վրա անվիճելի են, ու Նիկոլ Փաշինյանն էլ այստեղից հաստատում է։ Հիմա նույն օրինակ Մինսկի խմբի համանախագահները ինչպես կարող են հիմա ասել Ադրբեջանին, նույն հապկը, ասի, չգիտեմ, դուրս արի այդտեղից, ասելու է Նիկոլ Փաշինյանը ինձ ասել է, որ դա մեր տարածքն է, ինչ եք ուզում։ Այս ֆոնին ինչ սպասել սահմանազատում և սահմանագծում իրականացնելուց, հա, ինչև սա չիրականացվի, մենք դեռ ունենալու ենք սահմանում միջադեպեր, թե դա ինձ հետո էլ ենք ունենալու և ընդհանրապես մենք որևէ շահավետ իրավիճակում կարող ենք դուրս գալ դրանից, օրինակ սկզբում մի շրջան կար խոսում էին, որ Արծվաշենն են հեսա վերադարձնելու խարտեզներով եւ այլն։ Խոսելը մի կողմ դնենք, հա, տենց 10 միլիոն ծառ էին տնգում, եթե հիշում եք, հա, ինչ էլ տնգեցին մի քանի 100,000 ծառ, դա էլ չորացավ մեծ մասը, որովհետեւ ոչ մեկ չէր հետևում, հա, նույն ձևի թռիչկաձև տնտեսական աճ պետք լիներ, գազի բալոնի գործարան էին բացում, հեռուստացույցի սառնարանների գործարան էին բացում, էլ ինչ էին անում, երկնիշ տնտեսական աճ էին ապահովում, հիշում ենք, չէ՞, ամեն ինչը, ասենց մետրոյի կայարան, միլիարդներով ներդրումներ, մետրոյի կայարաններ, մի խոսքով Նյու Վասուկի, հա, այդ հեքիաթային ինչ որ բաներ, լավ, այդ լոլոները մի կողմ դնենք, քանի դեռ Հայաստանի ղեկավարությունը, ղեկավարության շահերը, կոպիտ ասած, Հայաստանի շահերի հետ չեն համընկնում, մենք չենք կարող որևէ պրոցեսից որևէ դրական բան ակնկալել Հայաստանի համար, կապ չունի դա ներքին գործընթացներ են, կապ չունի դա տարածաշրջանային գործընթացներ են, թե դա համաշխարհային գործընթացներ են։ Պարոն Վարդանյան, վաղը մեկնարկում է պաշտպանության նախկին նախարարի դատավարությունը,
կուզեի սրավ դանդրադառնալ այն համատեքստում, որ հիմնականում, հա, խնդիրը հրթիռներն էին, ըստ էության պաշտպանության նախկին նախարարը ԳՇՊ-ը հերքում են, որ դրանք անորակ էին, դատախազությունը պնդում է, որ անորակ են եղել ի սկզբանե։ Ի վերջո ով էր տեղյակ, ով անտեղյակ այս պրոցեսը։ Ես չգիտեմ որակով էր թե անորակ էր, բայց փաստա որ Նիկոլ Փաշինյանի ժամանակ է ընդունվել, չէ՞, դա սպառազինության։ Այո, որովհետև նախկին իշխանությունները դրանք չեն ընդունել։ Հա, դե թող հիմա Նիկոլ Փաշինյանն է պատասխանը տա, թե ինչի հիման վրա է այդ կոպիտ ասած դաբրոն տվել, որ այդ սպառազինությունը ընդունվի։ Եթե դա իրանից թաքուն է արվել, դա շատ վատ է նշանակում, այն իրավիճակին չի տերապետում։ Եթե իր համաձայնությամբ է արել, արվել, դա շատ ավելի մեծ հարցեր են առաջանում։ Ինչ դերակատարություն կարող էին ունենալ հրթիռները, եթե կիրառվեին պատերազմի ժամանակ։ Չեմ կարող ասել։ Որովհետև ըստ էության հստակել չի, ինչ ծավալ է, ինչ քան է եւ այլն, բաց ինֆորմացիա այդ մասին չկա։ Բայց գիտեք, պատերազմի խնդիրները կոնկրետ հրթիռների բացակայությունից չի սկսել։ Պատերազմի համար մեկ խնդիրը սկսել է պատերազմից 2 օր շուտ։ Նու գլոբալ պետության խնդիրները մի կողմ դնելով, հա, պատերազմից 2 օր շուտ, երբ Հայաստանի իշխանությունները ըստ էության իմացել են արդեն պատերազմի սկզբի մասին եւ որևէ քայլ չեն ձեռնարկել դրան պատրաստվելու։ Հետևաբար պարտությունը ում ջեբն են գցելու ի վերջո։ Ես չգիտեմ ով է ում ջեբը գցելու, ով են տակ կարտոֆիլի պես, հա, բոլորը իրար են գցում, իր ձեռից ձեռ են գցում, բայց եթե ամսի 25-ին իմանալով, որ 2 օրից ռազմական գործողությունները խիստ հավանական են, դու որևէ լուրջ քար չես ձեռնարկում քո զորքը բացազատելու, այդ արդեն ամեն ինչի մասին խոսում է։ Այսինքն ստացվում է, որ կարծես թե հատուկ Հայաստանը թողել են 1941 թվականի սովետական միության իրավիճակում, հա, ոնց որ հունիսի 22-ին էր։ Այսինքն շատ մեծ քանակով սպառազինություն, բաներ ոչնչացվել է հենց զորամասերում։ Հիմա աշխարհակահաղական իրավիճակն է գնալով ավելի լարվում, հա, Ռուսաստան-Ուկրաինա, այսպես ասած, սահմանում հնարավոր են բախումներ եւ ըստ էության գուժում են նաեւ երրորդ համաշխարհային պատերազմի մասին։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում եւ այս համատեքստում ինչ է մեզ սպասում, որովհետեւ ըստ էության ուշադրությունն էլ, հա, մեր վրա այլևս չի սևեռվելու, այլ ավելի գլոբալ է դառնում։ Ես ճիշտ ասած դեռ սուտ չասեմ, անցյալ տարվա գարնանից եմ ասում, երբ Հայաստանում պնդում են, որ ռուս խաղապահները, նույնիսկ այսպիսի կարծիքներ եմ լսել, ոչ պաշտոնական, բայց մերձիշխանական շրջանակներից, թե մեզ այլևս բանակ պետք չի, այնա դե ռուսները պաշտպանում են, հա, սենց այսպիսի մեղմ ասած կարավորական միտք լսել եմ։ Ու ես միշտ հարց եմ տվել, ասում եմ, եթե Ուկրաինայում իրավիճակը սրվի, իսկ իրավիճակը այն ժամանակվանից է սրվում, իրավիճակը սրվի, ինչու է ձեզ թվում, որ Ռուսաստանը ունի անսպառ ռեսուրսներ, թեկուզ ռազմական, և ինչու է ձեզ թվում, որ Հայաստանի անվտանգությունը իր համար լինելու է ավելի առաջնահերթ, քան արդեն, երբ կոնֆլիկտը իր տարածքում է, այսպես ասած, իր տարածքին անմիջապես կպած է։ Ոչ մեկ այդ հարցի պատասխանը չունի։ Ուկրաինայում շատ ակտիվ գործում է այսօր Թուրքիան, սպառազինում է Ուկրաինայի բանակը, այդ թվում նույն այդ Բայրակտար հարվածային անոթաչուներով, մարզում են ուկրաինացի զինվորականներին, համատեղ արտադրություն են ստեղծում եւ այլն եւ այլն, ռազմարտությունաբերական։ Մենք Ուկրաինայի պոտենցիալ կոնֆլիկտը մեր համար բավականին վտանգավոր է, որովհետև այո, Ռուսաստան առաջին հերթին Ռուսաստանի ուշադրությունն է շեղվելու այդ ուղությամբ, սա մեկ։ Երկրորդը, վերջին 4 տարում 2016 թվականից սկսած Թուրքիան կտրուկ ակտիվացել է Միջին Ասիայում։
Եթե բավականին դուրս էր մղվել 90-ականների վերջից, 15-16 թվականից սկսեցին վերականգնել իրենց ազդեցությունը. Նու ընդհանրապես Թուրքիան 2010 թվականից բավականին թափ հավաքեց, թե տնտեսապես, թե ռազմական առումով, հա? Ռուսաստանի հետ կոնֆլիկտը ըստ էության Սիրիայում էլի, այսպես ասած, դրդեց Թուրքիային նայել այն տրամաբանությամբ, որ եթե Ռուսաստանը գալիս է, այսպես ասած, իմ շահերի տարած գոտի, ես էլ պետք է գնամ Ռուսաստանի շահերի գոտի, հա, դեպի Ուկրաինա, դեպի Միջին Ասիա իրենց այդ ակտիվությունը, նաև դրանով է պայմանավորված։ Պլյուս իրենք հույս ունեն, որ կարողանան Չինաստանից ալտերնատիվ ցամաքային ճանապարհ բացել Միջին Ասիայով, Կասպից ծովով, Ադրբեջանով, Թուրքիայով դեպի Եվրոպա, այսինքն Ռուսաստանի խաղից դուրս թողելով։ Այսօր հիմնական ցամաքային ուղևորափոխադրումները հենց Ռուսաստանով են դեպի Եվրոպա գնում։ Այսինքն Թուրքիան փորձում է, այսպես ասած, դառնալ տարածաշրջանային խաղացողից, դառնալ ավելի գլոբալ, արդեն լրիվ եվրասիական ամբողջ այդ տարածքում խաղացող։ Հայաստանում շատ հաճախ դա մեկնաբանում են ինչ-որ պանթուրքիստական գաղափարախոսությամբ եւ այլն, բայց դա ընդհանրապես կոնկրետ Միջին Ասիայում կամ Ռուսաստանի թուրքալեզու հանրապետություններում աջակցություն շահելու գործիք է, բայց Թուրքիան շատ ավելի գլոբալ պլաններ ունի, պանթուրքիզմը ուղղակի իր գործիքներից մեկն է, այնպես չէ, որ Միջին Ասիայում դրան շատ են հավատում, կան համակիրներ, դա խոսվում է, դա ասվում է, բայց դա մաքուր աշխարհակաղակական պրոյեկտ է, հա, ոչ թե ինչ-որ, այսպես ասած, էթնիկ, ասենք նույն Աֆրիկայում էլ իրանք շահագործում են այդ հակագաղութային գաղափարախոսությունը, որտեղ կարողանում են սունի իսլամի իսլամական համերաշխության, սունիական համերաշխության գաղափարն են շահագործում եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, ու այստեղ եթե գումարենք եւս մեկ հասունացող կոնֆլիկտը, Չինաստան-Միացյալ Նահանգներ կոնֆլիկտն է, որի մասին գրեթե բաց արդեն եւ Միացյալ Նահանգներում են խոսում եւ Չինաստանում, եւ կարծես թե Չինաստանը պլաններ ունի Թայվանը վերազավթելու, իր վերահսկողությունը հաստատելու Թայվանի վրա, ու կարծես թե Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ն, Արևմուտքը դեռ չունեն հստակ պլան, թե պաշտպանում են, չեն պաշտպանում, ինչ են անում, հա։ Ռուսկով Չինաստանը հզորանալով փորձում է իր շուրջը վերահսկողությունը ուժեղացնել, Միացյալ ու այդտեղ կոնֆլիկտ է հասունանում ակնհայտորեն, հա, ըստ էության այն ինչ մենք տեսանք օրինակ Աֆղանստանում, դա միջնորդավորված իհարկե Չինաստան, Պակիստան, Միացյալ Նահանգներ կոնֆլիկտ է, որում Միացյալ Նահանգները ստիպված եղան նահանջել, դուրս գալ բավականին լուրջ հեղինակային կորուստներով, ռեպուտացիա։ Հիմա հնարավոր է համարում եք, երբ կարծես թե վերջնագրելով են խոսում, հա, թե ՆԱՏՕ-ից, թե Ռուսաստանից։ Դե գիտեք ոնց, վերջնագրելով խոսում են, բայց նաև որոշ ընդառաջ քայլեր անում են։ Օրինակ նույն Ռուսաստանը ամերիկացիների հայտարարած, հա, մի հակերական ցանց, ռուսական, որի ամերիկացիները անդադարում են, այսինքն ցանց կա, Ռուսաստանը կարծես չէր արձագանքում, մի քանի օր առաջ տենց հրապարակայնորեն հայտարարեցին, որ ձերբակալել են եւ այլն, մի տարի ձեռք չէին տալի, մեկ էլ մի քանի օրում հավաքեցին, այսինքն ինչ-որ բարդ խաղ է գնում, մի կողմից ճնշումներ, մի կողմից իրար ինչ-որ նաեւ դրական ազդակներ են ուղարկում եւ այլն, բայց ինչով դա կվերջանա, պարզ չի, որովհետև կարծես թե սկսեց ինչ-որ դրական նոտայով կամ հույսերով, հետո չոր մերժեց ՆԱՏՕ-ն, ասեց մենք չենք հրաժարվելու ՆԱՏՕ-ի ընդլայնումից, չենք խոստանալու նման բան, ռուսները զորքերը հետ էին քաշել, նորից բերեցին զորքը, նորից սկսեցին բերել, Իսկանդերներ են արդեն մոտեցնում, հա, կարծես թե դատելով ոչ պաշտոնական հայտարարությունից, եւ այլն եւ այլն։ Վերջին նորությունը, որ
New York Times-ը հայտնեց, որ ռուսական դիվանագետներ, ռուս դիվանագետների ընտանիքներին Ուկրաինայից հանում են հունվարի սկզբից սկսած։ Այսինքն բավականին լարված իրավիճակ է։ Պարզա, որ այս իրավիճակում եթե ինչ-որ իսկապես պայթեց Ռուսաստան արևմուտք այդ կոնֆլիկտը Ուկրաինայում, այստեղ էլ է վիճակը շատ մեծ հավանականություն կա, որ սրվելու է։ Ի դեպ, մի բան էլ ասեմ, այս հայ-թուրքական սիլիբիլիների մի վտանգ էլ կա, փորձ ցույց է տալի, որ ով փորձում է Թուրքիայի հետ ինչ-որ թույլի դիրքից Թուրքիայի հետ ինչ-որ բան բանակցել, դա վերջանում է շատ վատ, այսինքն կոնֆլիկտը էլ ավելի է թեժանում։ Սկսած նրանից, որ օրինակ քրդերը այդ մասին չեն են հիշում, բայց 2011 թվականին քրդերը հրադադար էին այդ քրդական աշխատավորական կուսակցությունը հրադադար էր հաստատել Թուրքիայի հետ։ Դա վերջացավ 2015 թվականին քրդերի ջարդով Թուրքիայում։ Քրդական քաղաքները այնպիսի ավերածություններ էին պատճառում, ասենք լուսանկարներից չէր տարբերվում Սիրիայի այն ծանր մարտերից հետո ավերված քաղաքներից։ Սիրիան շոյակապ հարաբերություններ ուներ Թուրքիայի հետ, ընդհուպ մինչև անձնական շատ լավ հարաբերություններ ուներ Բաշիր Ասադը բանի հետ, Էրդողանի հետ, ընտանիքներով միասին արձակուրդներ էին անցկացնում պատերազմից 2-3 տարի առաջ։ Ու ստացվում է, որ միաժամանակ Թուրքիան ամեն կերպ նախապատրաստում էր Սիրիայում այդ պայթունը, քաղաքացիական պատերազմ էր նախապատրաստում։ Եվ այսօր Թուրքիան, ասենք, մտածա նույն տարածքա բանի։ Հիմա եթե այս անպատասխան ու առնվազն Հայաստանի պետության հանդեպես անպատասխանատու պահվածկով աչքի ընկած իշխանությունները, եթե իրենց այդ նույն ոճով գնում են ու ասում են, ինչ-որ բանակցում ենք, լավ ենք անում, ձեզ չենք ասելու, եթե այդ ոճով գնում են ու բանակցում են Թուրքիայի հետ, որն է երաշխիքը, որ երբ որ հերթական անգամ փորձեն, ինչպես Նիկոլ Փաշինյանն է, հա, ասել մի քիչ գժավարի, մի քիչ նիադեկվատ, իր բարերն են, չէ՞, կարծես չի երկվել դա, այդ ոճի մեջ փորձեն Էրդողանի այդ խաղան, ինչ երաշխիք ունեն, որ վաղը թուրքական զորքը չի մտնի, օրինակ նույն Սյունիք կամ, չգիտեմ, ՀՀ ինչ-որ մի տարածք, ու հետո կասեն, դե գիտեք, սահմանազատված չի, վիճել տարածքա։ Այս իրավիճակում ինչպես ենք պաշտպանելու։ Կներողություն, երբ որ հապկնել, ասենք հապկի գլուխնել, խառը լինի Ռուսաստան-Ուկրաինա սահմանին, ինչ են անելու։ Հիմա իրավիճակա, երբ իսկապես, եթե այս իշխանությունները գոնե մի քիչ մտածեին պետության ու ընդհանրապես արդեն հայազգի գոյության խնդիրն այստեղ, եթե մտածեին պետության և ազգի մասին, ամեն ինչ կդրվեր մի կողմ, այդ, չգիտեմ, ճող մեքենաները առնելը նույնիսկ չեմ ասում, հա, պետական պաշտոնյաներին, հերթական անգամ աշխատավարձներ, ինչ-որ բարձրացնելը, պարգևավճարներ տալը, չգիտեմ, ինչ-որ այդ ամեն ինչը մի կողմ դնելով, հա, Հայաստանը այսօր պետք է լիներ պետություն ռազմական մոբիլիզացիոն է իրավիճակում, ամեն ինչ պետք է ուղղվեր բանակի վերականգնմանը։ Բայց պարոն Վարդանյան, համաձայնեք, որ մտածում են, բարձր տեխնոլոգիաների նախարար Վահագն Խաչատրյանը հայտարարեց, որ ԱԱՍ-ներ են արտադրելու, խոսում են, տարբերությունը իսկապես մտածելու, պլանավորելու և գործելու, տարբեր ենք խոսելուց, իսկ խոսելուց այս իշխանությունները, այո, միակ բանը, որը հոյակապ են անում, դա խոստումներ տալն է։ Ինչ ֆանտաստիկ խոստումներ ասես չեն եղել։ 2018 թվականի նոյեմբերի վերջին նախընտրական այդ փուլում երկու անգամ Նիկոլ Փաշինյանը խոստացավ, որ 2.5 միլիարդ դոլարով Հայաստանի ռազմական բյուջեն ավելանալու է։ Երբ իրան հարցին, ինչի հաշվին է դա ավելանալու, ասես, դե գիտեք, այդ ձեզ հայտնի կոռուպցիոներներից պետքա ստանանք։ Այդ 2.5 միլիարդ բյուջեն ինչ եղավ, ուր է այդ փողը, չի ավելացել, չէ՞։ Հիմա
այդ 100 փաստ էր ասում, այդ 100 փաստի կեսը խոստումներ էին սովորաբար լինում, այն մնացածն է մանիպուլյացիաներ, այդ խոստումներից գրեթե ոչ մեկը չի կատարվել։ Խոսքով 60-ներն էլ են այդ շարքից։ Դե գիտեք ոնց, հայտարարում է, թե ԱԹՍ-ների սերիական արտադրություն, հա։ Ես հիմա օրինակ կներեք էլ ես ԱԹՍ-ը կսարքեմ ձեզ։ Սա էլ է ԱԹՍ-ը, հա։ Ինչո՞։ Չգիտեմ երևում է ինչ է անում։ Բայց ԱԹՍ-ը է, հա։ Այ հենց հիմա ես անօթաչու թրջող սարք սարքեցի։ Ո՞վ կարող է պնդի, որ սա օթաչու է, հա, ստեղ օթաչու կա, ոչ չկա, թրջող է, թրջող է, սարքա, սարքա։ Խնդրեմ, անօթաչու թրջող սարք սարքեցի։ Ինչ անօթաչու թրջող սարքեր են պատրաստվում սերիական արտադրեն։ Իդեպ ես օրինակ հիշում եմ նախկին նախարարի, իր նախորդի, հա, հայտարարությունը, հեսա խնդրեմ ԱԹՍ-ը սարքեցի։ Միայն թե մեր օպերատորին չոչնչացնեք։ Չէ, իհարկե ոչ։ Դեռ պետք է փորձարկումներ անցնեն եւ այլն, հա։ Այսինքն, ի՞նչ է ստացվում։ Նույն, կարծեմ, փետրվարին անցյալ տարվա խոստացան հարվածային անօթաչուների արտադրություն սկսել շուտով, շատ շուտ։ Հենց այսօր առավոտյան էի նայում տեսանյութ, այդ վերնագրով, հա, շուտով ինչ-որ կարտադրեն։ Ո՞ր են այդ անօթաչուները։ Ես որպես մարդով հասկանում եմ մի քիչ այդ ռազմարդյունաբերությունն ինչպես է աշխատում։ Ես հարցեր ունեմ, ի՞նչ անօթաչուների մասին է խոսքը։ Անօթաչու կա, որ հիմա էլ, պարոն Սաֆարյան, մենք պայմանավորվենք իրար հետ, ամեն մեկս, չգիտեմ, մի $500 ներդրում անենք, կարող ենք մի ամսից սկսենք անօթաչուներ հավաքել, ընդամենը $500 ներդրումով, բայց ի՞նչ անօթաչուներ։ Կան խաղալիք անօթաչուներ $40-$50 արժեղությամբ, կան անօթաչուներ $30-$50 միլիոն արժեղությամբ, որոնց մասին է խոսքը։ Սերիական արտադրությունը այդ նախատիպ ունենալը դեռ չի նշանակում սերիական արտադրություն։ Հել ինչքանով հասկանում եմ, սկի նորմալ նախատիպեր էլ չկան, հակառակ դեպքում ամեն օր այդ տեսնելու ենք։ Այս իշխանությունները 3-4 տարի է արդեն, այսա շտով 4 տարին կլրանա, ինչ տեսել եմ մենակ գովազդային տեսանյութեր, խոստումներ եւ այլն եւ այլն։ Այդ նույն անօթաչուն տեղից փոխվում է, բարձանում է օդ, կարողանում է վայրեջ կատարել, թե ոչ պարզ չի, թռնում է, չի թռնում, ինչ անում այդ թռիչքի ժամանակ, ինչ է կրում, ինչ հեռավորություն ունի եւ այլն, պարամետրերի հարց կա։ Ի վերջո Հայաստան ուներ աշխատող անօթաչուներ, արտադրում էր աշխատող անօթաչուներ 14, 15, 16 թվականներին, դեռ արդեն կային, հա, դրանք աշխատում էին, ինչի՞ դրանց մասին որևէ խոսք չկա։ Այս իրավիճակում ինչպես ենք ի վերջո մեր անվտանգությունը պահելու, պահպանելու, հա, եթե հասկացանք իշխանությունը իշխանություն, բայց ինչ պիտի անի մեր բանակը հիմա։ Գիտեք, դեռ կա, եթե դեռ ի վիճակի է, ինչ պետք է անենք, թե հույսներ ունենք, որ հյուսիսում եւ հարավում ռուսներն են, այսպես ասած։ Բանակը պետք է վերազինվի, բանակը պետք է վերակազմավորվի, բանակը պետք է դասերը քաղելով ու հաշվի առնելով նոր ստեղծված բավականին վատ ռազմավարական իրավիճակը, հա, կորցնելով այդքան ռազմավարական նշանակության տարածքներ, որոնք անվտանգություն էին ապահովում, հա, այդ ամեն ինչից հետո շատ խորը պետքա վերանայվի։ Մենք միայն խոսակցություններ ենք լսում բարեփոխումների մասին, ըստ էության տեսնում ենք, որ խոսքը բանակի կրճատման մասին է, խոսքը պաշտպանության բանակի կրճատման մասին է, առաջ են քաշում անընդհատ, էլի հիմա էլ նոր բան առաջ քաշեցին, էլի որ ծառայությունից էլի ինչ որ մարդկանց ազատեն եւ այլն եւ այլն։ Ես հասկանում եմ բոլորս, ասենք, հա, բոլորն էլ ուզում են, որ իրենց որդիները ավելի ապահով լինեն, բայց հնարավոր չի ունենալ թույլ բանակ ու ունենալ ապահով ծառայություն։ Իսկ եթե ինչ-որ մեկին թվում է, որ եթե մենք բանակ չունենանք, այդպես ավելի ապահով կլինի, դա չէ, ուղղակի թուրքերը գալու են ու արդեն Երևանի փողոցներում են սպանելու մեր երեխեքին ու մեզ, այդքան բան։ Ինչ է անում ընդդիմությունը, պարոն Վրթանեսյան, այս դեպքում։ Չգիտեմ, այդ հարցը խնդրում եմ ուղեկ ընդդիմությանը։ Ես, ճիշտն ասած, լուրջ հարցեր ունեմ, իրենց տալիս եմ, բայց լավ կլինի իրենք պատասխանեն, ինչ են անում, կա արդյոք ընկալում ընդդիմության կողմից, ընդ որում խոսքս բոլոր ընդդիմադիր խմբերի մասին է, բոլորի մասին է, ովքեր Նիկոլ Փաշինյանին քննադատում են,
սկսած խորհրդանային, վերջացրած արտախորհրդանային ուժերով։ Կա այդ մարդկանց մոտ գիտակցում այն աղետի, որը մեր գլխին գալիս է։ 44-օրյա պատերազմը աղետ էր, այնինչ մեր գլխին հիմա գալիս ավելի վատ աղետ է։ Կա դրա գիտակցում, թե ոչ։ Ես հասկանում եմ, շատ ավելի հեշտ է, կոմֆորտի գոտի է, հա, որ նստենք, ծաղրենք, չգիտեմ, հեգնենք, ձեր առնենք, հայհոյենք, հա, այդ հասկանալի է, բայց այս իշխանությունների վրա դա բացարձակապես չի ազդում։ Հայաստանի պետականության, հայ ազգի ըստ էության իր հողում գոյության այս սպառնալիքները, որ այսօր կան, այդ սպառնալիքներին ինչպես են պատրաստում դիմագրավել բոլոր այն գործիչները, որոնք այս հանդես են գալի ինդիմադիր դիրքերից, այդ հարցերը խնդրում եմ ձեզ էլ որպես մեդիայի ներկայացուցիչ անընդհատ այդ հարցերը տալ, որովհետև հանրությունը պետք է այդ պատասխանները ստանա, դա շատ լուրջ խնդիր է այսօր։ Այսօր ըստ էության շատ մեծ խնդիր ունենք, որ հասկան իշխանությունը այդ իր բոլոր թերությունները գիտենք, բայց այսօր ցավոք ընդդիմությունն էլ չի կոմունիկացնում, չունի կարծես թե ասելիք ժողովրդին, չունի ասելիք նույնիսկ իրեն ընտրողներին։ Ես դա լուրջ խնդիր եմ։ Ընդդիմությունն էլ ժողովրդին է մեղադրում, թե անտարբեր է։ Դե դա արդեն նշանակում է ասելիք չունեն։ Որն է իրենց ասելիքը այն մարդկանց, ովքեր իրանց ընտրել են, ովքեր դուրս են եկել Նիկոլ Փաշինյանի դեմ ցույցերի, ակցիաների, այն մարդիկ, ում 2020 թվականի նոյեմբերին բռնում էին, քրեական գործեր էին հարուցում, հա, հիշում եք այդ ժամանակ դեռ ռազմական դրություն էր, մարդիկ դուրս էին գալի ցույցերի, քաշքշում էին, իրանց ծեծում էին, իրանց ձերբակալում էին, բերման էին ենթարկում, քրեական գործեր էին հարուցում, բազմաթիվ մարդիկ առ այսօր, օրինակ, նույնիսկ չեն կարող 5 օրով երկրից դուրս գալ, որովհետև այդ գործերի տակ նստած են։ Հա, այդ մարդկանց ինչ ունի ասելու այսօր ընդդիմությունը։ Ինձ թվում է շատ լուրջ հարցեր կան նաև ընդդիմությանը։ Ըստ իս ամենակարևոր խնդիրը ընդդիմության, խնդիրները ա չեն գիտակցում սպառնալիքը, շարունակում են այս ամենը ընկալել ոչ թե որպես գոյաբանական պայքար, ոչ թե որպես Հայաստան լինել չլինելու հարց, այլ զուտ որպես տենց ինչ-որ քաղաքական գործընթացներ։ Ու ըստ այդմ նորմալ են համարում, ասենք դե մենք հիմա կսպասենք, տեսնենք ինչ կլինի եւ այլն, հա։ Չգիտեմ, ես այստեղ լուրջ խնդիր եմ տեսնում։ Ինչպես ծանոթներից մեկը շատ լավ արտահայտվեց, ասեց, իրենց անելիքը տապալել են, իրենց տնային աշխատանքը չեն արվում եւ իշխանությունը եւ ընդդիմությունը եւ ընդհանրապես հանրությունը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։